Ասում են, թե մի անգամից կյանքում ոչինչ չի կատարվում։ Մի անգամից ոչ մի կարպետ և ոչ մի գորգ չի պատրվում։ Մի անգամից բերդ չի շինվում ու չի քանդվում մի անգամից։ Մի անգամից ձյուն չի գալիս ու չի փչում անգամ քամին։ Միրգ չի հասնում մի անգամից, ուր մնաց թե խելոքանան։ Զույգ չեն կազմում մի անգամից, ուր մնաց թե երեքանան։ Մի անգամից չեն կշտանում և չեն ազգում ջրի կարիք, ոչ այսօրն է անցյալ դառնում, ոչ էլ վաղն է դառնում գալիք։ Այս ամենը ճիշտ է, հարգավ, հենց այսպես է, ինչպես որ կա, սակայն եթե իմ կյանքի մեջ գետ հարցնեին մի անգամ ինձ, թե ես ինչ եմ գերադասում, ինչ եմ ուզում ու երազում, ես կասեի, ինչ լինում է, թող որ լինի մի անգամից։